Սերժ Սարգսյանի ծննդավայր այդտեղ յուղում չեն հավատում, որ նա կարող է Ադրբեջանին վերադարձնել ազատագրված տարածքներից թեկուզ մեկը։ Եթե հետ տանել ուր ենք ապրում ստե մենք, պիտի թողնենք ստեղից, քոչենք գնանք մի ուրիշ երկիր, բամ կրվել ենք, հող ենք վերցրել, զոհ ենք տվել, հիմա հողերը տանք իրենց, պատրաստման կլինի։ Տեղյուղի բնակի 71-ամյա Մարտոն Սնեցունցը Սերժ Սարգսյանին չի համարում տղեցի։ Պետք է պարտե, որ իր համագյուղացիների որդին այսօր զբաղեցնում է Հայաստանի Հանրապետության նախագահի աթոռը։ Ինքը ընդեղ մեկստեղ մենք չենք կարող այն Մարտոն ոչ ատենք, ոչ էլ ասենք մեզ լավ պահմա։ Մարտոն պապը լավատես է և քչով բավարարվող, բայց դեմ չէր լինի, եթե Սերժ Սարգսյանը իր գյուղի նկատմամբ ավելի ուշադիր լիներ։ Առանց պոմպոմղան մղի չի, մեր ջուրը ինքնահոսից մեր սարերից գալիս է, բայց 154 դրամով մեզ վաճառում է առանց պոմպոմղալ։ Եթե հոսանք չի վաճառում, ծախսում, ինչի է մեզ համար այդքան փող պահում։ Եթե էժանցներ, ավելի լավ կլիներ մեզ համար, դուր չեժանցներ չեն գնալու այդ մարդուն, ասենք չես էժանացնում։ Տեղն այն գյուղն է, որն Արցախյան պատերազմի ընթացքում լուրջ պաշտպանություն է իրականացրել։ 32 հոգի զոհել են, մահացել են։ Մարտուն պապին մենք հանդիպեցինք ոչխարի հոտը արոտավայր տանելիս, նրան վստահել են 86 ոչխար։ Ամեն օր հերթապահով գյուղի բնակիչներից մեկը հոտը արոտավայր է տանում։ Գյուղն այսօր ունի 500 ընտանիք, որոնք հիմնականում գոյատևում են անասնապահության շնորհիվ։ Ապրելի կերպը շատ դժվար է, եթե բերք լինում է ժողովրդի համար, ապրելը շատ լավ է։ Բայց որ բերք չկա, արդեն տես 92 թևից սեփականաշնորվել է, էլ չենք կարող որ պարատատնույթ բերենք, հասցնենք։ Պարատատնույթի արժեքը 7000, 10000 արդեն, մի հեկտարին 100000 ծախս ենք անում, բայց բերք չենք կարող վերցնել։ Թեև տեղում ապրելն այսօր դժվար է, սակայն տեղն այն բացառիկ գյուղերից է, որը երիտասարդները չեն լքում։ Ձերերին թողեն ուր գնան, հա, իրանց հոր, մոր, տերություն են անում։ Վիկտորիա Աբրամյան, Արամ Մնացականյան, ԱՊՖ։